Ավանդույթի համաձայն յուրաքանչյուր ուսումնական տարվա սկզբում Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանն այցելում է Երևանի ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտ։ Մեր սպորտային բուհի գիտխորհրդի նախագահը մարզի ուսանողների մոտ միշտ էլ սպասված հյուր է։ Հայրենական սպորտի ղեկավարն ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ ջերմորեն շնորհավորեց ուսանողներին, իսկ առաջին կուրսեցիներին բարի երթ մաղթեց։ Տարեստարի Գագիկ Ծառուկյանի հովանավորությամբ վերանորոգվում և կահավորվում են ֆիզկուլտ ինստիտուտի մարզադահլիճներն ու լուսարանները։ Այս անգամ հերթը անատոմիայի և սպորտային բժշկության, ինչպես նաև խաղային մարզաձևերի ամբիոններինն էր։ Գագիկ Ծառուկյանը տեղում ցանոթացավ կատարված աշխատանքներին։ Գիտեք, որ դուք ես ասում եք ոչ ձեզ համար, ոչ էլ ազգի համար, մեր երեխի համար, մեր հետագայի համար։ Ուստի ես շատ շնորհակալ եմ, որ դուք կապ պիտի լինեք ու կմնաք։ Ես պատրաստական եմ ամեն ինչ վերցնելու իր վրա, նեղություն քաշելու, դուժելու, կորցնելու, բայց նպատակը ծրագիրը իրականացնելու դարձնելու, անուն մեր, մեր երեխաների, մեր ժողովրդի, մեր երկրի համար։ Շրջայցից հետո տեղի ունեցավ Երևանի ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտի գիտխորհրդի նիստը, որը վարում էր խորհրդի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Կատարված աշխատանքների հաշվետվությամբ հանդես եկավ բուհի ռեկտոր Վահրամ Առաքելյանը։ Բանախոսը նշեց, որ ֆիզկուլտ ինստիտուտի համակարգված և արդյունավետ աշխատանքը բարձր գնահատականի է արժանացել նաև միջազգային կազմակերպություններում, որի արդյունքում մեր սպորտային բուհը ֆիզկուլտ ինստիտուտների միջազգային ասոցիացիայի լիիրավ անդամ է դարձել։ Վահրամ Առաքելյանի խոսքով ինստիտուտում իրագործվող բոլոր բարեփոխումները կյանքի են կոչվում Գագիկ Ծառուկյանի անմիջական նախաձեռնությամբ։ Տարեստարի ավելանում է մասնագիտությունների քանակը, արդեն այս տարի մասնագիտական բարձրագույն կրթություն են ստանում նաև բազկամարտիկները։ Այսօր մեր ինստիտուտի հաջողությունը շատ մեծ է, շատ մեծ է, դրա համար այսօր մենք պարտական ենք այդ պայմանները, որ կան, օր-օրի մեր պայմանները կլավանա, քանի որ դուք գաք, մենք ձեզ վստահեցնում ենք, որ ամեն ինչ կանենք ձեր պատիվը միշտ բարձր պահելու համար։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի ֆիզկուլտ ինստիտուտը օրինակելի լինի մյուս բուհերի համար։ Ես միշտ ձեր կողքին եմ և պատրաստ եմ աջակցելու ցանկացած հարցում, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Հարգելի սիրելի դասախոսներ, ես ուզում եմ մի սրտե բոլորիդ ողջունել գիտելիքի օրվա կապակցությամբ։ Իհարկե ես միշտ պատրաստական եմ, երբ ցանկություն լինի, երբ հարց լինի, տեղյակ պայեք, իհարկե ես պատրաստ եմ գալու, նստելու, քննարկելու, ասելու։ Պետք է բոլոր ոլորտներում հավասար պայմաններ լինեն, որ մարդիկ կարողանան մրցակցել և արդյունավետը պարգևատրվի մեր դասախոսական կազմը։ Լիարժեք իր արդյունավետ աշխատանքով, ովքեր որ ասեն գիտական թեզեր, թեմաներ տպագրություն են տալու ամենալավը, ամենաճանաչված, ամենաընդունելին, կներկայացնեք, որ հատուկ իմ բարեգործական հիմնադրամից կպարգևատրվեն 1 միլիոնից մինչև 2 միլիոն կլինի, 3 միլիոն կլինի, որ մարդիկ և ուշադրության արժանանան և գնահատականի և վերաբերվեն։ Գիտխորհրդի նիստի ընթացքում քննարկվեցին նաև Լոնդոնի օլիմպիական խաղերում հայաստանցի մարզիկների մրցելույթները։ Մեր թիմի գրաված 60-րդ տեղը մասնագետները լավ արդյունք համարեցին, քանի որ 1996 թվականից ի վեր հայաստանցի մարզիկներն օլիմպիական խաղերում արծաթե մեդալ չէին նվաճել և մեդալների հաշվարկում նման բարձր տեղ չէին զբաղեցրել։ Եթե դուք չլինեիք, կներեք, շատ վատ կլիներ վիճակ, ես մեկ, ես բոլորս գիտեք։ Երկրորդը, այն ու ամենայնիվ իրենք շատերը չեն հասկանում, որ օլիմպիական խաղերը հաշվի են առնում ըստ մեդալի որակի, այսինքն մեր արծաթը ինքնին հասկանալի է, որ բավականին հսկայական նշանակություն ունի մեզ համար։ Այս պարագաներում ուրեմն իհարկե ձեր ծառայություն հսկայական է և մենք միայն կարող ենք ողջունել։ Գագիկ Ծառուկյանը նույնպես գոհ է մեր մարզիկներից, թեպետ չի թաքցնում, որ իր սպասելիքներն ավելին էին։ Եթե մենք Չինաստանում օլիմպիական խաղերի ժամանակ մենք եղել ենք 78-րդ տեղում, այս տարի մենք 60-րդ տեղում ենք։ Իհարկե մեր սպասելիքը, իմ սպասելիքը մեծ էր, մեծ գործ եմ կատարել, մեծ գումարներ եմ ներդրել։ Մարգևատրումը, եթե Ռուսաստանը ոսկե մեդալին տալիս է 100,000, ես իմ կողմից, բարեգործական հիմնադրամից, ասել եմ տալիս է 1 միլիոն։ Իմ անձնական գումարներից։ Ես ոչ թե եկել եմ պաշտոնի համար, փող աշխատելու համար, ճանաչման համար, այլ ոգևորելու համար, գործ անելու համար, ձեռագիր թողելու համար։ Եվ իհարկե ունենք բացթողում։ Ոչ թե այդպես անցավ։ Իհարկե մեղավորները պետք է պատժվեն։ Մեկի պատճառով իրավունքի մի ամբողջ պետություն, մի ամբողջ մարզաշխարհ դրանից տուժելու, որտեվ ինձնից ինչ կախված է, ես արել եմ։ Կաննարին ոչինչ չկա։ Ոչ թե մեկը մեկին բամբասելով կամ մյուսի անհաջողության վրա ուրախանալով։ Մենք եստեղ խոսում ենք ազգ, պետություն, պետականություն, ուրեմն սա մի մեծ ընտանիք է, ամեն մեկ իր գործը պետք է անի։ Նիստի վերջում որոշվեց դեկտեմբերին ամփոփել անցած տարվա կատարած աշխատանքները և մի քանի անվանակարգերում դրամական պարգևների արժանացնել լավագույններին։ Այդ պարգևավճարները հատկացնելու է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը։ Կարո Պողոսյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։